Բար երեկո հարգելի հետևորդներ, կրկին ես եմ եւ խոսելու ենք մշակույթին։ Եվ այսօրվա հյուրս երկի պետական թատրոնի մանկավարժ, երկիչ մանկավարժ, թատրոնի վոկալիստ, արտիստ, ակադեմիայից դասախոս Ռուսլան Էլայզյանն է։ Բարև ձեզ, Ռուսլան, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք հյուրս լինելու համար։ Նախ ինչպես եք։ Շնորհակալ եմ, լավ եմ, շնորհակալություն հրավերի համար։ Ճիշտ ասած, ես իմ ազգանունը շատ եմ սիրում, բայց բոլորը այդ արտաբերելուց կաղում են։ Դրա համար միշտ ինձ գիտեն Ռուսլան։ Ես հիմնականում որպես Ռուսլան առանց ազգանունն, բայց դա դրա համար չի, որ իմ ազգանունը բաթնավան միշտ շատ հա այդ Ե-ի պահը ինչ-որ կաղում են դրա համար։ Իդեպ նախքան նկարանունները սկսել է, ես մենք խոսում էինք ձեր ազգանվան ծագումնաբանության հետ կապված, այո, որտեղից են նախ սկսենք։ Մերոնք Արդահանից են, եւ այնտեղից գաղթել են Ջավախք, հիմնել են այնտեղ իրենց գյուղերը, տները, եւ ես ծնվել մեծացել եմ Ջավախքում։ Շատ լավ։ Հաճախ եք այցելում։ Այո, վերջերս այնքան շատ հաճախ չի ստացվում, բայց հիմնականում կապը կա, գնում եմ, գալիս եմ։ Մեր ընտանիքը երաժիշտների ընտանիք է եղել եւ այդպես պապիկս, հայրիկս ու հայրիկս ուղղորդել է դեպի ինձ երաժշտության։ Հետո եկել եմ արդեն Երևան սովորելու կոնսերվատորիայում, այդպես էլ հիմնվել եմ այստեղ։ Որ բաժինը սկզբից դասական վոկալ, հետո փոխեցի ժողովրդական։ Շատ բարի։ Ես իհարկե բնականաբար հետևել եմ ձեր գործունեության եւ շատ լավ տեղյակ եմ ձեր ստեղծագործություններին, կատարումներին, բայց ամենից շատ իմ մեջ տպավորված է Արթուր Գրիգորյանի հետ ձեր կատարումը, որը իսկապես առանց հուզվելու, առանց փշաքաղվելու հնարավոր չէ լսել։ Նախ թեման այնպեսին է, որ հնարավոր չէ առանց հուզվելու։ Իհարկե Արթուր Գրիգորյանը այնպիսի հոգի է դրել այդ երաժշտության մեջ, որ այո, վերջի տարիների գլուխգործոցներից այդ երգը, եւ ես չգիտեմ բախտ ասեմ, թե այդպես ստացվեց, որ ես իմ մոտ շատ հաճելի էր, եւ ես առաջարկը ստացա, որ ես երգեմ այդ երգը։ Սկզում ես մենակով պետք է կատարեի, բայց հետո ինչ-ինչ պատճառներով չստացվավ, որտեղ դա ֆիլմի համար էր գրված այդ երգը, եթե կհիշեք։ Իհարկե։ Հետո ես արդեն Արթուր Գրիգորյանի հետ դուետ այդ վերսիայով, դուետով կատարումը, որը շատ սիրվեց, շատ հաջող էր եւ իմ համար մեծ իմ վարպետի հետ կատարում, մեծ պատիվ, ասեմ, ինչ չգիտեմ, լիք բարեր կա, որ այս պահին տեղին չի, բայց ինձ շատ լավ է, ես զգում, որ ես իր հետ նույն բեմում եմ։ Շատ ենք եղել, բայց այդ վերջի տարիների մանավանդ այդ պատերազմից, քառորիայից հետո, 20 թվականից այդ վիճակներին, դա իմ համար շատ կարևոր էր։ Իհարկե։ Գիտեք, ամբողջ ընթացքում ես հետևում եի ձեր միմիկաներին եւ ձեռքի շարժումներին։ Երբ դուք խոսում եք Արթուր Գրիգորյանի մասին, կարծես հուզմունք այնքան շատ է, որ չեք կարողանում զսպել։ Իսկականից կարոտել եմ իրեն շատ։ Ինքը մենակ վարպետ չի եղել ինձ, ինքը մենակ դասատու չի եղել, վարժապետ է, ոնց որ ինքն էր սիրում, որպես հայր էլ է ինձ շատ հարազատ եղել եւ փոխադարձ եմ եղել ես իրեն համար, այսինքն որպես որդի, որպես արտիստ, որպես ուսանող, որպես ամեն ամեն ոլորտում ես կայի իր համար եւ ինքը իմ համար։ Կյանքում ընկերներ էինք, խրատների մեջ իմ հայրն էր, բեմում, չգիտեմ, ուսուցիչը, ինքը իմ վարպետը, ես իր արտիստ, այսպես ասացա, այնքան կապված էր այդ ամեն ինչը, շղթայված էր ու ամեն օր կարար մեր դերերը փոխվեր։ Այո։ Ռուսլան, քանի սերունդ կրթեց Արթուր Գրիգորյանը, տեսեք։ Եթե կոնկրետ սերունդ հաշվենք, երևի 5, բայց այնպես եղել, որ այդ սերունդափոխության արանքներում էլ են շատ մարդիկ հայտնվել երկի թատրոնում, վերցրել Արթուր Գրիգորյանից, գնացել են, հա, մնացել են, մարդ կա շատ հարազատ է մնացել, գնացել է, բայց հարազատ է մնացել, մարդ կա հարազատ չի մնացել, ցավոք այդպես էլ կան, բայց դա կյանքի պես բան է։ Իհարկե։ Թատրոնը մի վայր էր, որտեղ որ գալիս էին նախ կրթվելու, երկրորդը
ցույց տալ ալո իրենց տաղանդը, որովհետև գիտեին ու վստահում էին Արտուր Գրիգորյանին, որ ինքը սուտը չի ասի։ Եթե տաղանդավոր էր, ասում էր մնա։ Դու կարող ես, եթե տաղանդավոր չես, ասում էր գնա մի երկի։ Ուրիշ բան ասում էր, այո, մի անգամից էր ասում։ Ես շատերին գիտեմ, որ ուղղակի այնպես չեն էլ ուզում ճիշտ ասեն, որովհետև նրանք չեն կարողանում ճիշտ ասել, կամ չեն հասկանում, կամ հասկանում են իրանց պրոֆեսիոնալիզմը ոչ թույլ չի տալիս։ Այդ մարդը պետք է որ ճիշտն ասում, հա, իր պրոֆեսիայի մեջ պետք է ունենա մակ լեվել, այսպես ասած, որ կարողանա ասի, դու երկել չգիտես։ Այո։ Եթե ինքը վստա չէ այդ ասողը, էլ չի ասում։ Ու այստեղից հետևություն, որ Արտուր Գրիգորյանը շատ վարձունքի վրա էր։ Այո։ Իրեն կարող էր թույլ տալ ասել, դու գնա տուն։ Այո, այո։ Իսկ հիմա ի՞նչ է, առանց Արտուր Գրիգորյանի ի՞նչ է կատարում երկի թատրոնը։ Երկի թատրոնը, ճիշտն ասած, մի պահ զգացվեց դատարկությունը, հիմա քիչ-քիչ իր երգերով, իր ստեղծագործություններով, իր գրած մյուզիկլներով, այսպես լցնում ենք, փորձում ենք, ոչ թե փորձում ենք, իր շունչը միշտ կա։ Եվ Մանեն Գրիգորյան շատ ձիգ, այսպես ասեմ, ու լավ ամուր աշխատում է, որ չկործնի թատրոնը իր դեմքը, աշխատում է, որ ոչ թե որպես Արտուր Գրիգորյանի աղջիկ, այլ արդեն որպես Մանե Գրիգորյան, երկի պետական թատրոնի տնորեն, որ ապրի Գրիգորյանի երաժշտությունը։ Ես միշտ ասում եմ, որտեղ Արտուր Գրիգորյանի երգերը հայտնվեն, այնտեղ ինքը մի անգամից իր ոգին, իր հոգին այնտեղ է լինում։ Ես ուշադ բազմիցս անգամներ զգացել եմ դա, նույնիսկ ես, որ կատարում եմ, սկսում եմ երգել իր երգերը, մի անգամից այդ կապը ոնց որ հաստատվում է։ Հետաքրքիր բան եք ասում։ Եվ թատրոնը այս պահին շատ լավ, ակտիվ և մանկական և մեծական ներկայացումներով երևի տեղյակ եք, մենք նաև ունենք կործրած մեղեդի մյուզիկլը, որը որ հիմնված է հենց Արտուր Գրիգորյանի կյանքի ուղու մասին, շատ հետաքրքիր մյուզիկլը, շատ ու իր երաժշտությունով, իր անցած ուղու, այն արտիստները մոտավորապես, հա, սցենարով այդպես չի, բայց ընդհանուր պատկերը այդպես է, որ եկան, գնացին, հետ վերադարձան, իրենք իրենց ձեռքերով կառուցեցին թատրոնը եւ այլն։ Տեսեք, դուք ասացիք մյուզիկլ է պատրաստում ներկայացնել, իսկ ինչպես են երեխաները ընտրվում, մրցույթի կարգով։ Կոնկրետ այս մյուզիկլում երկի պետական թատրոնի մեր ներկիչներն են հիմնական կազմը, կան նախկին երկի թատրոնի մեր ներկիչներից Անահիտ Շահբազյան և այսպես ընտրովի, այսպես ասած, ուսանողներից չենք ընտրել, այս մյուզիկլը դե արդեն մի տարուց ավել է կա։ Իսկ կան մյուզիկլներ մանկական, որ մենք համագործակցում ենք Արտուր Գրիգորյանի երկի ակադեմիայի ուսանողների հետ, որտեղ որ նրանք համ մասնակցում են, համ աճում են, համ սովորում են, այսինքն այդ կապը ուսանողների, որ իրենց ընդգրկենք մյուզիկլներում մանկական, դա շատ կարևոր է և թատրոնի համար, և դպրոց-ստուդիայի համար։ Եվ իհարկե ուսանողները, ովքեր որ այդ կաստինգը անցնում են, իրանք ուղղակի երջանիկ են։ Իհարկե, ես դա գիտեմ, չեմ բացի չակերտներ, բայց ես գիտեմ ինչպես են երջանկանում ուսանողները։ Դուք նաև դասավանդում եք, քանի ուսանող ունեք և ո՞ր բաժինը։ Ես ակադեմիայում ժող բաժին կա, որը որ ունեմ 3 կուրս, մոտարապես 50 երեխա, բայց ամեն տարի բնականաբար փոխվում են, ավարտում են, հաջորդ տարվա ընդունվողներն են, ու իրանց մեջ բացի ժողովրդականից բնականաբար իմ գործը ինչի, որ ես երգը տվեցի, Գուսան Աշոտն է երգիր,
Ոչ, ես ավելի մի քիչ լայն եմ, հա, իրանց հետ աշխատում, ծանոթացնում եմ բոլոր ժանրերի հետ, երգում են և էստրադային երգեր, և կոմպոզիտորական, և հիմնականում վերջի կուրսերում արդեն ավելի ջազային ստեղծագործություններ են ծանոթացնում, ովքեր լինում են, որ ինչ-որ մարդիկ նույնիսկ փոխվում են, օրինակ իրան ժող էին ընդունվել, բայց վերջում որպես էստրադային կամ որպես ջազային երգողներ, չասեմ, հա, այնպես այո հետաքրքիր բան ասեմ, կներեք ձեզ, ընդհատում եմ, դուք կշարունակեք, տեղի ունեցավ ամենից ամենա այդ մրցույթը, որտեղ հաղթեց ձեր սանը, ձեր աշակերտը, Դավիթը, Դավիթը, ով ստացվում է ժողովրդական բաժնից է, բայց հաղթեց էստրադային կատարում, շատ ճիշտ օրինակ է, վառ օրինակ է, որ ինքը ժողովրդական երգիչ էր, բայց այսինքն ինքը արդեն պատրաստ էր այդ ամեն ինչ, բնականաբար, եթե ես այս տարիների ընթացքում իրեն այդ ամեն ինչին ծանոթացած չլինեի, իրան միանգամից այդ Մարսելը, հա, նույն Ջեյմս Բրաուն, նույն, չգիտեմ, Մայքլ Բուբլեի կատարումներին, ջազային և այլն, իր համար խորտ կլներ, և արդեն ինքը ծանոթ էր, արդեն ինքը ուներ ինչ-որ փոքրիկ բազա, որի վրա նա իհարկե արդարացրեց շատ իր երգիչ լինելը, էլի շատ լավ մասնակիցներ կային, ուժեղ, հետաքրքիր, տաղանդավոր, մենք ամեն դեպքում իրանց բոլորին, այսպես ասած, մեր աչքի առաջ ունենք։ Իհարկե։ Սա մենակ մրցույթ չէր, իհարկե, սա մենք ուզում ենք տեսնել մեր դպրոց-ստուդիայի պատկերը, որտեղ են իրենք։ Գոհեք։ Շատ։ Մենք նույնիսկ մեր սպասելիքները մի քիչ ավելի անցել են իրենք։ Հրաշալի, ես շատ ուրախ եմ։ Գիտեք, ես տեսել եմ ձեր մոտեցումը, թե ինչպեսին է եղել, թե բեմի վրա, թե որպես ժյուրիի անդամ, չափազանց էմոցիոնալ եք, դուք կյանքում եք այդքան էմոցիոնալ տարում եք։ Ես հիմնականում հա էմոցիոնալ եմ, բայց կարևոր պահերին փորձում եմ սառը դատել, դա երևի արդեն իմ փորձն է, իմ ուսումնասիրած, գիտելիքներ հավաքած, հա, իմ բագաժը, այսպես ասած, դա օգնում է ինձ, որ էմոցիաներս կառավարեմ, բայց ես հիմնականում էմոցիոնալ եմ, այո։ Ես չկա այդպեսի բեմ, որ բարձրանամ, չհուզվեմ, չկա այդպեսի մի… Անկախ նրանից, թե քանի անգամ եք, չէ, բարձրացել։ Միլիոն անգամ, նույնիսկ նույն համերգը, նույն մյուզիկլը, որ ամեն անգամ բեմ եմ բարձրանում, հուզված եմ, բայց դա շտկում եմ, այսինքն հավաքում եմ, կանտրոլի տակ եմ բերում և հասկանում եմ, որ հուզմունքը շատ լավ է, բայց ավելի լավ է, որ դու ավելի ճիշտ ներկայանաս, ավելի տեղ հասցնես այն, ինչ որ քո հոգում կա։ Միանշանակ համաձայնում, Ռուսլան, այն ինչ կատարում է ներկայումս շոու բիզնեսում, էստրադայում, այ էմոցիա, որ ասում եմ, ես ինքս էլ ինձ զսպում եմ, որպեսզի այդ նույնը ցույց չտամ, ինչ եղավ մեր էստրադայի, մեր մշակույթի, մեր շոու բիզնեսի հետ, ինչ եղավ։ Եմ 10 տարի առաջ, որ Արտուր Գրիգորյանը էլի տենց շատ աղմկարից հարցազրույց տվեց, որ այսպես ասած բոլորի վրով անցավ, մենք չէինք հասկանում, բայց հիմա ենք հասկանում, որ ինքը այն ժամանակ արդեն հասկանում էր, որ ուրագնում, հա, այն ժամանակ այդքան վատ չէր, այսպես ասած, հիմա էլ շատ շոու բիզնեսի երկիչներ, երկչուններ, կոնքրետ իմ ընկերներն են, բայց ես իրանց չեմ հասկանում, փողը շատ լավ բան է, շատ քաղցր բան է, բայց մեկա ես չեմ հասկանում իրանց, ես չեմ ընդունում։ Եվ չի արդարացվում։ Չէ, հենց էդ է, որ չի արդարացվում, ես գիտեմ արտիստներ, ովքեր որ մի փոքր իրենց տուժելով, բայց համ գումար են աշխատում, համ լավ երաժշտություն են անում, այսինքն կեսը հանդիսատեսին, կեսը իրենց համար, դա շատ լավ ոսկե միջին բանն է, որ 90%-ի մոտ բացակայում է, ինձ հիմա չեմ կարող շատ այսպես բոլորի մասին ասեմ կարծիքներ, հա, ես իմ մեջ կարծիքներ ունեմ և ընդհանուր կարծիքս ունեմ, որ շատ վատ է վիճակը, այնուհանդերձ վատ է, շատ վատ է վիճակը, ես դա կարող եմ ինձ թույլ տալ եւ ասել, բայց որ ասեմ, անհույսը չէ, կարելի է, դեռ ժամանակ կա ու կարելի է ինչ-որ բաներ փրկել, բայց դեռ փողը հաղթում է։
Փաստորեն, տեսեք, մենք ունենք արժեքներ, որոնք պետք է պահենք։ Դուք որպես մանկավարժ, դուք որպես սանդա ստացել եք ձեր մանկավարժից, ձեր վարպետից, ինչ ձեր խոսքերով։ Հիմա դուք դա փոխանցում եք ձեր սաներին, բայց ցավոք քիչ են։ Այն ինչ որ լսում են համատարած, այն երաժշտությունը, որ համացանցում անդադար պատտվում է։ Պրոպագանդան մեծ է այդ երաժշտության եւ ես ավելի ցավոտ բան ասեմ, հա, այստեղ մենակ այն ինչ որ լսում են չի։ Կրթությունն է կարևոր։ Ես չեմ ճանաչում շատ կիրթ, լավ դաստիարակված տղայի կամ աղջկա, որ շատ է սիրում ռաբիս։ Չեմ ճանաչում։ Ես ճանաչում եմ կիրթ մարդկանց, ովքեր որ հա կպարեն հարսանեկի ժամանակ, բայց իրանց մեքենաներում, իրանց playlist-ում չկան այդ երաժշտությունները։ Հա, իրանք կատեգորիկ դեմ չեն, բայց հասկանում եմ, որ ամեն երաժշտություն ունի իր տեղը։ Հա, այսօր ես էլ եմ երգում ռեստորաններում, ես էլ ունեմ իմ, այսինքն, տարբեր երգացանկեր, տարբեր տեղերի համար։ Հա, երբ որ ես գնում եմ հարսանեկ երգելու, բնականաբար ես այնտեղ չեմ կարող երգել շատ Արտուր Գրիգորյաններ կամ Բաբաջանյաններ, հա, մի հատ, երկու հատ ներկայանալու համար, բայց մարդիկ ուզում են ուրախանալ, խնջույք է դա եւ բնականաբար պետք է իրենց ուրախացնես, բայց դա այդտեղ է մենակ տեղը այդ երգերի։ Այդ երգերը բերել հեռուստատեսություն, այդ երգերը բերել համերգասրահներ, դա մի քիչ մենք հիմա ինչ ենք, տեսեք, մենք կարող ենք հիմա օրինակի համար բացանել ցանկացած լավ որակով երաժշտություն Հայաստանում եւ դիտելույթը նայել, եւ նայել ինչ որ մի աղջկա երգ կիսահակնված լալայ լալայ տարբերակով եւ նայենք նրա դիտելույթը։ Սա ինչի մասին է խոսում։ Կարա հակնվածնել կապ չունի, այստեղ չէ, դա էլ է որակ։ Հա, դա էլ կարևոր է շատ, բայց առաջնայինը երաժշտությունն, առաջնայինը հայերեն լեզվով ու այլազգի երգերը երգելն է։ Այսինքն մենք ունենք երկրողներ, որոնք իրենց համարում են ինչ-որ կոմպոզիտոր, ասում են, դե մենք թուրքական չենք գրում, մենք գրում ենք բալկանյան երաժշտություն։ Ախր այդ երկրողն է պետք է մի քիչ պատմություն իմանա, չէ՞։ Հասկանամ, որ այդ բալկանյան երկրները հարյուրավոր տարիներ եղել են թուրքերի, Օսմանյան կայսրության, այսինքն այդ նույն մշակույթը այնտեղ տարածված է եղել։ Այն ինձ ձեր ասած կրթության մասին մենք եկան, կրթության։ Հենց այդտեղ եմ գալիս, այսինքն ինքը ինչքան անկիրթ է, որ չի հասկանում բալկանները, բալկանյան երկրները բոլորը հարյուրավոր տարիներ սնվել են թուրքական երաժշտությունով։ Ունենք այն ինչ ունենք եւ դա շատ ցավալի, եւ ես շատ մեծ հույս ունեմ եւ պիտի նաեւ ասեմ, որ հույսս նաեւ դուք եք, որ կմաքրեք։ Գիտեք ինչ, առհասարակ ասում են պահանջարկն է այդպեսին։ Ոչ, այն ինչ դու տալիս ես, մատուցում ես, սովորեցնում ես, դա էլ պահանջում են քեզանից։ Չորը ծերունդ արդեն դաստիարակում է այդ իմ ասած լալայի լալայի վրա։ Ես համաձայն եմ, ինչ ասացիք, որովհետև ինչև չկա այդ պրոդուկտը, ոչ մեկ չգիտի ինչա պահանջում։ Դու տալիս ես, իրականին դուր եկավ, ամեն դեպքում ես մի քիչ էլ մեր ազգի հետ կապված եմ, մի քիչ փորձեմ գենետիկորեն։ Կոմիտասը որ եկավ, լույս աշխարհ ծնվեց, մեծացավ, հասկացավ, որ մեր երաժշտության հետ ուրիշ բան է կատարվում։ Գեներացվում, այսինքն հայկական երաժշտությունը դառնում է թրքա կամ չգիտեմ արաբա, արաբելյան այդ հատվածի մելիզմերով, լաբերով ու շրջապատվում, այսինքն մոլեկուլի պես, հա, այսպես կողքերը շրջապակվում են, այս երաժշտությունն է, կողքերը շրջապակվում են այդ մելիզմերը, այդ լաբերը, այդ բաները ու դառնում է ուրիշ երաժշտություն։ Բայց նա հասկացա, որ դա մեր լեզվին բնորոշ չի։ Այսինքն այդ երաժշտությունը պետք է հնչի հայերեն, հայերեն լեզվին համապատասխան, եւ ինքը ինչ մաքրեց, ոչ մաքրեց, երկերը չփոխեց մեղեդիները, ոչ, այս կողքի այս բաները հանեց, հա, մաքրեց, փողեց այս զուլալը, իսկականը, ադամանդը, որը որ համահունչա մեր լեզվին։ Մեր լեզվը մտածողությունն է հայերենին, այսինքն որ ասում են հայերեն երկի, դա չի նշանակում հայերեն լեզվով, այ հայերեն, հենց հայեցի, այ դա է նշանակում, ոչ թե թուրքական կամ բալկանական երաժշտության վրա երգես հայերեն բառերով
չհայերեն երգ։ Դերևս մի փոքրիկ էլ անդրադարձ կատարենք եւ փակենք այս թեման։ Մեր շատ արտիստներ, երգիչներ, դերասաններ մեկնում են Հայաստանից գումար աշխատելու հենց նույն նպատակով։ Ու հետո ախուվախով չեն կարողանում կամ չեն ցանկանում այլևս հետ վերադառնալ։ Դա էլ է, չէ՞, գալիս ինչ որ միտեղ գումարի այդ մոլուցքից, թե ինչ, ո՞նց բացատրեմ ես դա։ Նորից եմ ասում, փողը քաղցրա եւ քայթակղությունը շատ է, հա, դեպի փող բնականաբար մարդ կա արդարացնում իրան, ասում է, դեսա բիզնես է, ես նենց չի, նենց երգում եմ, որովհետև սուպեր երգիչ եմ։ Չէ, մոտս ստացվել է երկու երգ հիթ դարձա, երգում եմ։ Ու այդ պահին ինքը ճիշտ է այդ պահին, որովհետև ինքը չի ասում, ես նենց երգիչ եմ, ես կգնամ աշխարհը պատույտ կամ, հա, նենց ցույց կտամ, որ սա է հայկական երգը, բայց ինքը չի հասկանում, որ այդ իր երգով վարակումը մյուսներին, այդ իր վատ ճաշակը ցանցում է փոքրերին, որոնք որ հասկանում են, եթե էսի 4 միլիոն օրինակ դիտում ունի, ինչ որ մի բան կասկսում են այդ 4 միլիոնը լսել ու սարքել 8 միլիոն, եւ այդպես շղթայաբար գնում են։ Ես էլի չեմ մեղադրում ովքեր որ գնում են դուրս աշխատեն կամ դուրս գնան երկրից, այնտեղ իրանց գործնահայտությունը ինչ որ չափով ծավալել, բայց էլի եմ ասում, պետք է մի քիչ քո համար անես, մի քիչ գումարի համար։ Այո, լավ, մեզ կուրախացնակ ձեր նոր ծրագրերով, ինչի սպասենք, ինչ նոր երգերի սպասենք։ Ես ճիշտ ասած մի քանի տարի արդեն շատ պասիվ եմ իմ ստեղծագործական։ Ինչո՞ւ է պայմանավորված։ Չգիտեմ, ճիշտ ասած այդպես ստացվեց, կամ պետք է ինչ որ բան անեի, որը որ ինքնանպատակ էր չուզեցի, կամ պետք է լավ գործ անեի, որը որ հասկացա, որ իմաց չունի դեռ, այսինքն լավ գործը դեռ չեն սիրում մեր ճաշակները, բայց հիմա նորից մի փուլում եմ, որ նույնիսկ եթե 5000 մարդ դիտի այդ լավ գործը, ես համաձայն եմ, որ այդ գործը իհարկե դուք պետք է համառորեն դա մատուցեք։ Եթե ես մենակ եմ դա անում, կոպիտ ասած կորում է։ Եթե ես զգում եմ, որ ինչ-որ արդեն բենդեր կան, ինչ-որ խմբեր կան, որ սկսել են լավ բաներ անել, այսինքն ինչ-որ մեխանիզմ է սկսել աշխատել լավ իմաստով, եւ ես եւս կմիանամ այդ կոմանդային, որոնց չեմ ճանաչում։ Այո, հասկանալ։ Բայց դա ինձ թվում է կարևոր է։ Եվ վերջապես ինչ սպասենք։ Եվ սպասենք մոտավորապես 2 կամ 3 երգ։ Հրաշալի։ Այո։ Այո։ Տեսահոլովակ է լինելու։ Կարող է տեսահոլովակ չլինի, լինի համերգային տեսահոլովակ, այսինքն ինչ որ սյուժե չլինի, ուղղակի նվագախումբը նստած, բենդը նստած, եւ ես երգում եմ այս ֆորմատով։ Շատ լավ։ Թերևս վերջին հարցս ձեզ։ Անմիջապես այն երգը ասեք, որը ամենից շատ եք սիրում Արտուր Գրիգորիչի գրված երգերից։ Ընդհանրապես դա իմ համար։ Ձեր համար։ Ես շատ եմ սիրում Մայրիկ երգը։ Էլ այստեղ թեման կապ չունի, որ Մայրիկ, հա։ Այդ ժամանակ եմ շատ այդ երգի համար շատ եմ ուրախացել, չնայած որ այդ երգից առաջ էլի շատ հրաշք երգա ինձ գրել, եթե է կոչվում, բայց Մայրիկի ժամանակ ինչ-որ ձեր ասած էմոցիան մոտով պիկի վրա էր, և դա ֆավորիտ դարձավ իմ մեջ, իմ հոգու մեջ, այսպես ասած։ Բայց որպես իր գրած երգերից չեմ կարող, մեկը չի, երկուսը չի, շատ են։ Կյանքու կրիվնել է շատ, ուժեղ, Արցախն է շատ լավ, 10 միլիոն հայն է լավ, Մեղեդին, շատ-շատ կան, հիմա որ սենց ասեմ մի 50-ի կհասնի երևի լավ, այսինքն իմ համար լավ համարած։ Գիտեք, իմ համար ամենից կարևորը որն է, թերևս լավագույն արժեքներից մեկը նաև որն է, շնորհակալ լինել այն մարդուն, ով քեզ շատ բան է տվել։ Ընդհանրապես շնորհակալ լինելը լավ է, և դա պատիվ է բերում քեզ, երբ որ դու շնորհակալ ես։
ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի կոլեկտիվից այդ քո շնորհակալ ես, քո ծնողներից, ընտանիքից, այսինքն դու շնորհակալություն հասկանալու այդ ունակությունը, երբ որ ունենում ես, դա շատ մեծ ու լավ բան է, որպես մարդ տեսակ։ Իսկ կոնկրետ իմ Արտուր Գրիգորյանին ես այնքան շատ եմ շնորհակալ, որ դա մենակ խոսքով ես թեմա շատ քիչ է, և փորձում եմ հավատարիմ նաև, հա, մնալ։ Այո, այո, ամենակարևորը։ Ոչ թե իրեն, այլ իր սկզբունքներին, որը որ սերմանել է մեզ, որը որ ինքը թողել է, տվել է մեզ շատ մեծ ժառանգություն, որով մենք պետք է շատ մեծ քայլեր անենք։ Ձեզ շնորհակալ են։ Այո։ Հրաշալի։ Հրաշալի, երբ գնահատված ես և գնահատում ես։ Այո։ Ես էլ եմ շնորհակալ և ինձ էլ են շնորհակալ, դա փոխադարձ է և տեսանելի է։ Ամենակարևոր արժեքներից մեկը։ Ռուսլան, ես գիտեմ, որ դուք ունեք աղջիկ 3 տարեկան, ձեր աղջիկը շարունակելու է երգարվեստը, թե ինքը կորոշի։ Ճիշտ ասած չգիտեմ, հա, կինս էլ ասեմ, ասեմ, ռուս, անարա, երեխան սովորի երգի, այսինքն սկսում է երգել ինքը երաժշտական է շատ, բայց ասում եմ, մի հատ սպասեք էլ, ինքը որոշի, ինքն իրեն կգա այդ ամեն ինչին, հա, ես կօգնեմ իհարկե, այլ եմ օգնում, ինչ-որ երգիկներ ենք սարքում, գալիս է թատրոնի ներկայացումների մանկական, արդեն երգում ադորե մի փաստ, հա, մյուզիկլի երգերից է երգում, բան, դու մայրիկ երգ ա սիրում այդ երգը, այսինքն ինքը մեջն ա, արդեն զգում ա, բայց 5 տարի հետո ինչ կլինի, 10 տարի հետո ոնց իր մոտ կփոխվի, ես չեմ կարող ասել, դա ստիպելով չի։ Իհարկե։ Իմ մոտ էլ է եղել այդպիսի պերիոդ, որ ես չեմ ուզեցել զբաղվել երաժշտությունով, բայց դա պապայիս համառությունով, այո, ծնողի, այո, այո, հետևով ստացվել է, այսինքն ես տղա եմ եղել, ինձ օքեյ է, որ ինձ ստիպել են, բայց ես չգիտեմ, օրինակ, եթե ես իմ աղջկան ստիպեմ, դա լավ կլինի, թե չէ, դա պետք է հետևեմ, այսպես հոտառությունով զգամ, եթե զգամ, որ շատ աղանդավոր է, բայց ինձ թամբալ է, օրինակ, ես փորձեմ ստիպել, բայց եթե զգամ, որ ոչ թե աղանդավոր, հա, այդպես ինչ-որ բաներ ստացվում է, ուրիշների պես չեմ այդպես գլուխ ջարդի, հա, որ երեխան անտաղանդա, բայց այդպես տանում են առաջ ամենքին, բրդում են անիմաստին, ինչի համար, և աչքիս առջև եկավ մի տեսահոլովակ, երբ փոքրիկ աղջիկ երեխան, չեմ ուզում անունը տամ, երգում է շատ անճաշակ երաժշտություն մեյքափով, իբրև թե կլիպին, բան, դա ես չեմ կարող ընկալել, հենց դա եմ ասում, ես չի կարելի, այսինքն բրդել չհասկանալով, որ դա իրենը չի, չի կարելի իրան ինչ-որ փողեր ծախսել, կլիպներ նկարել ձեր ասած, որ իմաստ չունի, այո, եւ դա մարելու է, դա մարելու է, դա երկար կյանք չի ունի, ինքն էլ է մեծանալու հասկանալ, որ ինքը չկա դրա մեջ, իր ծնողներն են ուզեցել ուղղակի, այսինքն ծնողները զվարճացել են ընդամենը, այո, եւ իրենց չկատարված երազանքները տեսել են երեխայի մեջ, ինչը մեր իմ ընտանիքում լրիվ հակառակն էր, ես չէի ցանկանում, որ աղջիկս երգեր, բայց աղջիկս ամեն դեպքում ձեր սանն է եղել, ես գիտեմ, ձեր աղջիկն էլ ունի տաղանդ, ջազ է սիրում, բայց նորից եմ ասում, կարող է մի քանի տարի հետո փոխվի, կարող է ուղղակի սիրի, իր համար երգի, բայց զբաղվի ուրիշ մասնագիտությամբ, անշուշտ, անշուշտ, այսինքն այստեղ կոնկրետ ինչ-որ ամբիցիաներ չկան, պետք է ուղղակի հետևողական լինեք, եթե զգաք իսկապես շատ-շատ լավագնում, ուրեմն պետք է օգնեք, ոչ թե ասեք, թե գնա քո համար երգի, ես չեմ սիրում, դու երգի, այնպես չէ, պետք է պատժեշտ անեք, իր մեջքին կանգնեք, որ ինքը իրան լավ զգա, և մի գուցե շատ լավ հետաքրքիր արտիստ դառնա։ Շնորհակալ եմ անչափ, ինչքան հաճելի էր ձեզ հետ զրուցել, խոսել, հիշել մեր վարպետին Արտուր Գրիգորյանին, և առհասարակ դուք պիտի, դուք և ձեր գործընկերները պիտի մաքրեք շոու բիզնեսը, ես կարծում եմ գուցե հիմա շատ գորգրուն խոսքեր եմ ասում, բայց դա իսկապես դուք պիտի անեք։ Ամեն դեպքում փորձում ենք, բայց նորից եմ կրկնում, մենակով դա նույնիսկ Արտուր Գրիգորյանին սկզբնական հաջողվել է, հետո արդեն
չէ, որովհետև համացանցը մի քիչ այլ բաներ է թելադրում։ Երբ այն ժամանակ Արտուր Գրիգորյանի մեղադրում էին, թե նա ինչ-որ մարդկանց փակում է, չի թողում հեռուստատեսությամբ, ճիշտ է անում, ճիշտ էր արել։ Այս աղբը մի 20 տարի հետաձգել է ինքը։ Այո։ Թե չէ այն ժամանակ էր նույն վիճակը լինելու։ Շատ ճիշտ է ասում։ Բայց էլի են գործիքներ պետք, էլի են թիմեր պետք, ովքեր որ պատրաստ են լավ երաժշտության պայքարել վատ երաժշտության դեմ։ Հուսանք լինենք լավատես։ Այո։ Շնորհակալ եմ։ Շնորհակալից։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ խոստանում։